Անկոմցյան, քանի տարի է դուք զբաղեցնում եք ռեկտորի տեղակալի պաշտոնը այս փուհում, ու ինչի է կապված ձեզ պաշտոնազրկելը։ Մասնաճյուղը հիմնադրվեց 1997 թվականին։ Այդ օրվանից ես հրամանագրվել եմ մասնաճյուղի փոխտնօրեն ուսումնական աշխատանքների գծով։ Նախքան այդ աշխատել եմ Պոլիտեխնիկական ինստիտուտի դպրոցի մաթեմատիկայի անդամում, որից հետո մասնաճյուղը բացվելուց հետո տեղափոխվել եմ այստեղ, աշխատել եմ մինչև սույն թվականի սեպտեմբերի 1-ը։ Հիմա ինչն է պատճառը, որ Պատճառը պատկերացրեք, մինչև սեպտեմբերի 1-ը ես էլ չեմ իմացել, բայց մի այսպիսի փաստ տեղի ունեցավ։ Ապրիլի սկզբներին, թե ապրիլի կեսերին, թե վերջի չեմ հիշում, ուրեմն խորհրդի նիստ եղավ, տնօրեն հայտարարվեց, որ մենք ունենալու ենք երկրորդ փող տնօրենը։ Բայց խոսք չգնաց, որ ասենք դա Գոմցյանի տեղի համար է, շեշտում եմ ինձ ասա, որ երկրորդ փող տնօրենն է, երիտասարդ տղա է, տնտեսագետ է մասնագիտությամբ։ Կարծիքներ հայտնեցին, ելույթ ունեցան, ես իմ ելույթի մեջ ասացի, որ պարոն Առաքելյանը ինձ թվում է դեռ շուտ է նման պաշտոն հավակնորդելու, որովհետև դա բավականին աշխատատար աշխատանք է, ծավալուն աշխատանք է, պետք է փորձառու լինես, դեռ իր ժամանակը չի միանգամից փող տնօրենի պաշտոնը զբաղեցնելու։ Այ խնդրեմ, որևէ հարակից ինչ որ պաշտոններ կարելի էր զբաղեցնել, մի քիչ հասունանար, հետո նոր խնդրեմ, սա մեզի մնալու չի, գնալու ենք բոլորս էլ, ավելի լավ է, որ ավելի գիտակ, ավելի երիտասարդ մարդ կաներ բուհի այդ ուսումնական աշխատանքների կողքին, բուհը սահում անցնելով իր հետագա անցնելիք ճանապարհը։ Նույնիսկ ասեցի, որ պտուղը երբ են ծառայեցնում, երբ որ հասունանում է, բայց ասի ինձ թվում է ինքը հասունացած չի նման աշխատանքներին։ Լավ կլիներ, որ ինքը ավելի լայն ճակատով տրամադրեր համալսարանին, դասվածումներ չաներ, դասվածողումներ չաներ, ժամերը լրիվ տարիքով վերցներ, ժամերը կեստերուկ ժամերը վերցնում, և շատ շատ անտարբեր մոտենում է աշխատանքին։ Ես ամիսներով նրան ուղում չեմ տեսել, ամիսներով աշխատանքի չեմ տեսել կալ։ Այդ կան է եղել այդ օր, այդ պահին, որից հետո անցել ենք ամեն ինչ, կաբինետ է տրվել իրեն, որտեղ երկու տեղ փակցրել է, փող տնօրեն, փող տնօրեն, բազում բողոքներ եմ տեսել, որ իմ տեղս հարմար չի, ինձ քիչ լիազորություններ են տրված, ուշադրություն չեն դարձել, թե ուսանող է, աշխատի պետք է, եղել է ուսանող, մեզ պետք է աշխատի, ավելի լավ կլինեն դա առաջ ենք իրեն մենք։ Եկավ սեպտեմբերի 1-ը, տնօրենը, թե մենք ֆինանսական մի քիչ սուղ պայմաններում ենք գտնվում, երկու փող տնօրեն պահել չեմ կարող, պարոն Գոմցյան, դուք պետք է ազատվեք աշխատանքից։ Բնականը ես պիտի ասեմ, բա ինչ 3-4 ամիս առաջ, որ բերեցիք երկրորդ փող տնօրենը, այն ժամանակ չէի մտածում, որ կանոնակարգով մեկ փող տնօրեն է ձեզ ասում, երկրորդին ինչ եք բերում։ Դե դա իմ ուժերից վեր է, ես չգիտեմ, և այլն, այդպիսի բազմակի բաներով։ Գնացել եմ Երևան ռեկտորի մոտ։ Ռեկտորը պարոն Գոմցյան, ձեր մոտ կա թափուր տեղ դեկանի համար, ես խնդրում եմ գնացեք դեկանի տեղում աշխատեք հրամանով, հետագայում մրցույթ կհայտարարենք, թե ինչ կլինի, կտեսնենք, կաշխատեք, թող այդպես լինի, հա, այդտեղ մի չագերտներով մի բազում բաներ։ Եկել եմ համաձայնված, եկել եմ աշխատասենյակ եմ փնտրել, անպայման գուզոր այդտեղ նստի, որտեղ Գոմցյանն է նստած եղել, աշխատասենյակ եմ փնտրել, այս կողմ են կողմ, վերջապես գտել ենք ստեղ հարմար ելել եկել տեղ նստել եմ աշխատանքի, մի գեղեցիկ օր գործավարներից մեկը քարտուղարին գալիս ասում է, թե փող տնօրենը ձեզ կանչում է, ասեք հլե դեկանին կա իմ մոտ։ Ես խնդրում եմ ճիշտ հասկացեք, այդ մեկնաբանությունները, որ անում են, դաստիարակված տղա, դաստիարակված ընտանիք, այդ դեկանը թող կա իմ մոտ։ Դա այն դեկանն է, որ այն մարդն է, որ իր հետ Կայրանի տղաների հետ գնացել եմ, կռիվ եմ արել, որ իրանց ծեծելուց ասադել եմ, ամրացողերով ծեծում էին իրան, գնացել իր կողքն եմ կանել, կռվել եմ այդ Կայրանի տղաների հետ։ Դա այն մարդն է, որ երբ որ առաջինը ավարտեց, ու ես եմ իրեն երաշխավորել, Արմանը ընտունակ տղա է, խելացի տղա է, Արմանը պետք է մնա մեր դասախոսական կազմի մեջ աշխատի։ Խնդրեմ, դա մի բառով ի՞նչ կարելի անվանել, աբերախ չի կարելի անվանել, որից հետո նրանց քարտուղարները
ասա որ դեկանին ասեք ամփոփած հերթերը տա, էս տա, այն տա, եւ այդպեսի տհաճ մտնոլորտ, որը շատ շատ ծանր տարա ես, այդ 17-18 տարվա այն աշխատանքային չարչարանքը բույի համար, ես չեմ ուզի մանրամասնությունների մեջ մտնել, երբ որ հիմնադրվես նույնիսկ քանդված դպրոցներից իմ մեքենայովս վարարաններ են բերել, որ ինստիտուտը տականա, նստարաններ, դրատախտակներ, ինստիտուտ են կարել, հիմա էլ նոր ելուկ երիտասարդները, այսպես տաղանդավոր բունդերկինդները, ոնց ասում են, այդպիսի վերաբերմունք են ցույց տալիս, վիավորականն է այդքան։ Պարոն Կոմցյան, բուհի տնօրենը պարզաբանում էր, որ դուք տնտեսագիտական կրթություն չունեք, և այդ փոփոխությունը պայմանավորված է մագիստրատուրան ակտիվացնելու հետ։ Համաձայն եք իր։ Ես ասեմ, ես իրոք ունեմ մաքուր մաթեմատիկական կրթություն։ Պաշտպանելուց հետո առ այսօր ունեմ 43 գիտական, գիտամեթոդական աշխատանքներ։ Աշխատանքներից մոտ 16-ը վերաբերվում է մաթեմատիկական մոդելները տնտեսագիտության մեջ թեմային, որից 6 աշխատանքը տպվել են դրսում Ռուսաստանի Դաշնությունում, Վրաստանում, Արցախում է եղել միջազգային կոնֆերանս, այնտեղ եմ ելույթ ունեցել, մոտ 6 աշխատանքը տպագրվել են դրսում, իսկ մնացած 12 աշխատանքը, որ նորից մաթեմատիկական մոդելներին է վերաբերվում տնտեսագիտության մեջ, փաստացի տպագրված աշխատանքներ են, այսինքն պաշտպանելուց հետո ունեմ մոտ 43 գիտական և գիտամեթոդական աշխատանքներ։ Հիմա թե ինքը ինչ է նկատի ունի, որ տնտեսագետ չեմ, ես չեմ հասկանում, ով է մաքուր տնտեսագետ, ով է մաքուր մաթեմատիկ։ Լավ, ըստ ձեզ երիտասարդ կադրի նշանակումը ինչով է պայմանավորված։ Ես ասեմ, շատ ողջունում եմ այդ քայլը, վաղուց պետք է լիներ, բայց այնպես պետք է լիներ, որ բացարձակապես ցնցում չտար, ոչ ոք չզարմանար, թե դասախոսը, որ իր դասերը պարտաճանաչությամբ չի պարապում, փոքր ծանրաբեռնվածություն է, 0.5-տասնորդական ծանրաբեռնվածությունը չի կարող տանել, գործավարը զանգում է, թե Արմանը քնած է, գործավարը զանգում է, թե ճանապարհին է կա, 15 րոպե ուշացումով, 20 րոպե ուշացումով, օրերով, դասերի, այդ կարգի մարդը երիտասարդ չէ, ինչ ուզում է, պետք չի, նա ոչ թե օգուտ կտա, այլ մի բան էլ կնպաստի, որ քայքայվի։ Իսկ որքանով է։ Մենք լավ երիտասարդ մարդիկ ունենք, որ իրոք մանկավարժի մտավորականի կեցված ունեն, ամբողջ հոգով, սրդով նվիրված են բուհին, բուհական աշխատանքին, ուսանողները գոհ են մատուցված լեկցիաներից, վերաբերմունքից, խնդրեմ, թող առաջ քաշեն, ով ասում, որ չպետք է լինի, բայց այս ընդհանրապես ո՞նց է լինելու։ Ես ինչի հավերժեմ, ես ինձ սկզբում ասի, չէ՞, որ մենք ասենք, 1-2 տարի աշխատելուց մենք պետք է գնանք, աշխատեք այնպես լինի, որ այնպես մարդիկ մոտենան, ղեկին, որ պահեն, մի բան էլ բազմացնեն, ոչ թե ավերեն։ Իսկ կուսակցական լինել այստեղ որևէ դերակատարություն ունեցել է։ Դուք նման հարցերին ես չպատասխանեմ, դա ամբողջ երկիրը գիտենք ինչ վիճակում է, դա ես չեմ պատասխանում այդ հարցերին։ Շատ լավ, շնորհակալություն։